Արի հետ միջոր է, սիրելի քույրեր եւ եղբայրներ, Քրիստոսով աստվածային ողջույնը եւ խաղաղությունն եմ ձեզ հետ կիսում։ Ինձ համար էլ մեծ ուրախություն եւ բադիվ է հետ երևի 5 տարից հետո միանգամ եւս հանդիպել մեր եղբոր սիրելի եւ իր միջոցով նաեւ ձեզի հավատացյալներ։ Ինձանից խնդրվել էր, որ այսօր քանի Հայաստանում եմ գտնվում, փորձեմ մի պատկամ գիսել ձեզ հետ, հարմար կդա, որ 119-րդ սաղմոսի երկրորդ հատվածը, որ Աստուծո խոսքի կարևորության մասին է անդրադառնում և հատկապես երդասարտի կյանքի մեջ, և քանի երդասարտներով լեցուն ենք, կխորիմ, թե եւ յուրաքանչյուրս երդասարտ ենք բնականաբար, որովհետև Աստվածաշնչում, երբ երդասարտին է ուղղվում խոսքը, երդասարտը այն անձն է, որ Քրիստոսով նոր է ծնվել, Քրիստոսով նորոգվել է, Սուրբ Հոգով լցված, որպես մանուկ ապրում է իր կյանքը։ Գիտեք, Աստվածաշնչում նաև մանուկ է կոչվում հավատացյալը և նույնպես կոչվում է բարձամիտ։ Տրագողքին նաև կոչվել է Քրիստոսի եղբայր և քույր և հարազատ։ Հետևաբար, եթե Աստվածաշ արևելահայերեն սաղմոսը կարող ենք ունենալ, որ մի հատ կարդանք կունե։ Նրանք, ովքեր իրենց մոտ ունեն Աստվածաշնչը, սաղմոս 119-ը, որ մեկը որ ուզում ես բաց։ Նախքանը սկսելը, պարզապես ուզում եմ մի շրջակից բացել և մեր ուշադրությունը դրա վրա կենտրոնացնել և փորձենք մենք ըստ մեզ դրա մեջ տնել։ Բողոս Առաքյալ, երբ Եփեսացիների գրում էր իր նամակը, երկրորդ գլխում կարևոր մի ակնարկ է անում։ Հիշեցնում է, որ ինչ էինք և ներկայումս ինչ ենք և ով ենք։ Եվ որպես Քրիստոսով նորոգված Աստուծո նոր ստեղծագործության պատկանող անդամներ և Քրիստոսի միացած անձինք, հիշեցնում է, որ մեր կյանքի նպատակը և մեր ստեղծման նորո ստեղծման նպատակը ինչ է, որ Աստված ինչ բանի համար է ստեղծած մեզ և մեր կյանքի նպատակը ինչ է։ Եվ այնտեղ ասում է, մենք Աստուծո նոր ստեղծագործություն ենք։ Երկրորդ գլուխ 10-րդ համարը պարզապես շրջակիցն եմ գազմում, որպեսզի դրա միջով տեսնենք Դավիթ Մարգարեն, որ ներշնչված է և երդասարտներին կամ նորատարց կամ Քրիստոսով նորոգված հավատացյալներին է ուղում իր խոսքը Աստուծո կենդանի խոսքի կարևորության և տերագադարության մասին, տեսնենք մենք այսօր ինչ հանգամանքով և ինչ դոգոսային իմաստով որքան Աստուծո խոսքը իսկապես մեր կյանքում արժևորում ենք, և դրան վստահելով և դրանով ներքնաբես հարստացած, զորացած կոտեբ ընտված փորձում ենք ապրել։ Մենք Աստուծո նոր ստեղծագործությունն ենք, քանի որ միացած ենք Հիսուս Քրիստոսին, ստեղծված գադարելու համար այն բարի գործերը, որոնց համար Աստված ըստ սկզբից պատրաստեց մեզ, որպեսզի դրանցով լցնենք մեր կյանքը։ Սա շատ կարևոր մի ճշմարտություն է, որպեսզի հավատացյալը անդրադառնա, որ իր սեփական կմահաջույքին և ընդրության հետ կապված չէ իր կյանքում կյանքը ապրելու որոշումը։ Աստված ըստ սկզբից արդեն որոշել է քեզ համար որպես նոր արարած, Քրիստոսով նոր ծնած, Սուրբ Հոգով կնկված, նոր որպես, նոր իմն Քրիստոս, երկրի վրա ապրող Քրիստոսի տեսպան և Քրիստոսի ներկայացուցիչ, դու Աստուծո կամքն ես կատարելու, Աստուծո քո առջև տրած և կարգավորած բարի գործերն ես կատարելու և դրանցով ես լցնելու քո կյանքը։ Եվ այս իրականության լույսի տակ նայեցեք ինչ է ասում Սաղմոս 2-ն իր խոսքը ուղելով երդասարտ հավատացյալներին, որ մեզանից յուրաքանչյուրը ներառնվում է։ Ասում է, երդասարտը ինչով մաքրե իր ճամպան, քո խոսքի թամեմատ, արևմտահայերեն է երևի, արևելահայերեն չունեք, այս բերում է դպված, լավ,
Երդասարտը ինչով կարող է իրեն մաքուր բահել, ասում է, եթե ոչ քո խոսքերը կործատվելով։ Ճիշտ է։ Եվ շարունակենք։ Իմ ամբողջ սրտով քեզ պնդրեցի, ինձ մի թույլ տա, որ քո պատվիրաներից չեղվեմ, քո խոսքերն իմ սրտում թաքցրի, որպեսզի չմեղանչեմ քո դեմ, օրհնյալ ես դու, ով դեր, սովորեցրու ինձ քո կանոնները, իմ շրտունքներով պատմեցի բերանի բոլոր դատաստանները, քո վկայությունների ճամփով ուրախացա, ինչպես ամենայն հարստությամբ, քո կանոնների մասին եմ խորհրդածելու և հետևելու եմ քո ճանապարհներին, քո հրամաններով եմ ուրախանալու ու քո խոսքը չեմ մոռանալու։ Սա հետևաբար կարևոր մի ճշմարտություն է Աստծո խոսքի տերակատարության և ունեցած ներգործող զորության մասին։ Եվ ուզում եմ համար և համար ընդանալ, և այդ իմաստով գիսել ցես այդ խորհրդածելով և սերդողության ճամփով, թե իսկապես մեզ մի յուրականչյուրը ինչ հանգամանքով պետք է մոտենա Աստծո խոսքին և ինչպիսի հավատարմությամբ պետք է գարչի նրան և նրանով զորացած առաջնորդվի։ Այլ խոսքով, երդասարտը ինչով կարող է իրեն մաքուր պահել, ասում է բանը մարգարեն, եթե ոչ քո խոսքերը կործատրելով։ Մեզանից շատեր լսում են Աստծո խոսքը, մեզանից շատեր անկիր են սովորում Աստծո խոսքը, մեզանից շատեր նաև շատ դյուրությամբ կարողանում են մեջբերումներ կատարել իրենց առօրյա խոսակցության ընթացքում, բայց երբ հարցը գալիս է Աստծո խոսքը կորզնականորեն առօրյա կյանքումդ ապրելու, տեսնում ես, որ այդքանալ ամբողջական գիտակցությունը չունեն։ Դրա համար չի ասում մարգարեն Աստծո խոսքը լսելով է, որ դու քեզ սրբում ես, մաքրում ես, այլ ընդհակառակը Աստծո խոսքը պահելով, աստվածաշնչական լեզվամտածողության մեջ Աստծո խոսքը պահել նշանակում է Աստծո խոսքը կործատրել քո առօրյա կյանքում։ Եվ պետք է իմանանք, որ Աստված մարդը ստեղծեց ոչ թե նրան նվաստացնելու, ոչ թե բռնադիրապար նրա վրա իշխելու, այլ աստվածաշնչում, երբ որ մոդից այսպես գերևները քագես և խորը տապանցես, մի տեսնես, որ Աստված զորությամբ և պատվով փառավորելու համար է, որ մարդուն է ստեղծել։ Եսայի մարգարեության մեջ շատ գեղեցիկ կերպով, ժողովողի մեջ շատ հրաշալի կերպով հիշեցնում է, թե Աստված ինչու է մարդը ստեղծել։ Աստված մարդուն շնորհում է իր պատվերը, որպես մի ծածուկ կանց, և նրան, ինչպես Սաղմոս 2:45 Սաղմոսի մեջ ասում է, իբրև արկայատուստը գանկնում է, որի փառքը ներկուստ ճարակայտելու է։ Հետևաբար Աստծո խոսքը այնպես պետք է ներծծես, որ քո ներաշխարհումը դեպի դուրս ճարակայտի, և դու որտեղ որ գտնվես, մարդիկ երբ քեզ նայեն, քո մեջ մի ուրիշ բան պետք է նկատեն։ Եթե դու չես տարբերվում այլ մարդկանց հետ, աշխարհիկ մտածումներով առաջնորդվող մարդկանց հետ, նշանակում է, որ Աստծո խոսքին հետ գենտանի հաղորդակցության մեջ չես մտել, և Աստծո խոսքը քո մեջ չի ներկործել։ Հիշեցեք, օրինակի համար, եթե երբ Սուրբ Հոգով լցվես, երբ Աստծո խոսքի ներկործող զորությամբ առաջնորդվում ես, երբ մի մարդու բարև ես տալիս, ողջույն ես տալիս, խաղաղություն ես տալիս, ինչ պետք է լինի, երբ որ Աստվածամայրը Սուրբ Հոգով լեցված գնաց Եղիսաբեթի մոտ, ինչ արեց? Պարզապես ողջույն տվեց, բարև ասաց, բարի լույս, հաճախ մենք սովոր ենք, բարի լույս ասում ենք, բարի երեկո ասում ենք, բարի հետ միջորդ ասում ենք, այստեղ ինչ որ ասում ես, բարևով պատասխանում ենք ես, բայց երբ որ բարձ մի ողջույն տվեց Աստվածամայրը, ինչ կատարվեց Եղիսաբեթի մեջ? Հեղաշրջում կատարվեց, ամբողջ էությամբ շարժվեց իր ներաշխարհը, ուրախությամբ լցվեց։ Եթե դու Սուրբ Հոգին ունես, եթե դու Աստծո խոսքով լցվես, որի հետ որ շփման մեջ մտնես, ում հետ որ հաղորդակցվես, քո միջից պետք է այդ, որպես արկայատուստ, ինչպես մի քիչ առաջ կարդացինք,
Կոմիչից պետք է Աստծո խոսքի զորությունը ներթափանցի ուրիշի մեջ։ Ուրախությունը, խաղաղությունը, սերը, ներողամդությունը, ներքին հաստատակամությունը, խաղաղությունը, մարդ պետք է իմանա, որ սա մարդը մի ուրիշ բան է, սրա մեջ մի ուրիշ ուժ է գործում, դրա համար պետք է ցանկանա, պետք է գարոդի, պետք է փապակի քո ներգայության։ Հերվից երբ քեզ տեսնե, ինք պետք է վազի քո մոտկա և քո ձեռքը բռնի, ողջակուրի քեզ, որպեսզի այդ զորությունը, այնպես ինչպես Քրիստոսի համար ասում էին, մի զորություն դուրս գալիս էր իրենից։ Նույնպես էլ մենք, որպես Քրիստոսի դեսպանները, երբ նրա գենտանի խոսքին հետ ամենօրյա դրությամբ շփման մեջ մտել ենք և նրա հետ մեկ ենք դարձել, նույնպես որտեղ է, որ գտնվինք, մեզանից դուրս պետք է ինչ անի, տարածվի, չարակայթի աստվածային ներգործող զորությունը։ Այստեղ խոսքը ուղղվում է հավատացյալին, երդասարտ պարը, որը օգտագործեմ, հաճախ նկատի ունեցեք, Քրիստոսով նորոգված հավատացյալն է, որպեսի ընդհանրապես մարդ հասկանա, որ պատվիրանը աստվածային, Աստծո խոսքը, Աստծո խոստումը, Աստծո հրահանգները երկրորդական երևույթ չեն, անարժեք չեն, որ երեխուն է դրվում, հա, որ իր գարկին չի կարողանում դրա մասին մտածել և խորը տապանցելով բացվիլ նրա արժեքին։ Դրա համար երդասարտը այդ մանկության, բադարեգության դարիքն անցկացնելով արդեն իսկ հասուն անձն է, որ հրավիրվում է պատասխանատվության գիտակցությամբ իր գործերը կատարելու։ Հիշեցեք, օրինականորեն այդպես է, չէ՞, պետականորեն, երբ որ 18 տարեկանից վար է, ինչ որ սխալ հանցանք անում է, ծնողքն է հաճախ մեղադրվում և ծնողքն է հանցն առնում բադիժը, բայց երբ 18 տարեկան լինում է, անձը ինք պատասխանատու դառնում է, նշանակում է, որ ընկերության մեջ այլևս նկատի առնվում է որպես այնպիսին, որին վստահվում է բարդականություն։ Մենք էլ հետևաբար որպես Քրիստոսով երդասարտներ, Աստծո խոսքը մեզ է դրվել, հետևաբար Աստծո խոսքի միջոցով մենք ինչ պետք է անենք մեր կյանքը։ Աստծո խոսքը նույնիսկ չէ դրված այն մարդկանց և չի դրվում այն մարդկանց, որոնք արդեն իսկ ժամանակը փճացրել է։ Աստծո խոսքը դրվում է քեզ, այն մարդկանց, այն երդասարտներին, հոգևոր իմաստով, որ արդեն իր հայացքը ուղղել է աբակային և այդ աբակայի հասկացողությամբ դրսևորում է իր կայլերը։ Եվ այդ աբական մեզ համար ինչ է, եթե ոչ երկնային առկայությունը, Քրիստոսով հասնել մեր կյանքի նպատակին։ Հիմա կանք, եթե երդասարտը ցանկություն ունի փառքի, բադիվի, հարստության և գիտության, ապա նախ թող, հայրերից մեկ ասում է, թող շոշափի Աստծո պատվիրանները, որոնք զորությունը ունեն, գարողությունը ունեն նրան ներքնաբես մաքրելու, սրբելու, լուսավորելու, ինչպես նաև օգնելու, որ իր ողջ կյանքում չշեղվի իր ժամանակավոր այս պայքարում։ Մենք պայքարի մեջ ենք, ուզենք կամ չուզենք, հետևաբար այդ պայքարումը կյանքում կարողանաս ճիշտ ուղղության մեջ մնալ և կարողանալու համար ճիշտ զենքերը օգտագործել, որպեսզի կյանքդ արդյունավորվի, ապա դու կարիք ունես Աստծո խոսքին։ Հիշեցեք, նույնիսկ ամենատարան փորձությունների մեջ և ընթացքին, երբ Քրիստոս 40-օրյա անապատական իր փորձության մեջ էր, ինչ կերպ պատերազմեցավ չարին դեմ։ Սատանան եկավ և ինչով փորձեց նրան։ Աստուծո խոսքով փորձեց։ Եվ Քրիստոս ինչով պատասխանեց։ Աստուծո խոսքով։ Հետևաբար, եթե Աստծո խոսքով լցված չես, և Աստծո խոսքը քո մեջ չի ներգործում, դու չկարողանաս ամենաբարձ դժվարության ետին կանգնող աստվածային լուծումը գտնել։ Հավատ պետք է, նվիրում պետք է, ժամանակ դրամատրել է պետք։ Հիշեցեք, օրինակի համար, փակակիցեր եմ բացում, կարող չեմ կեր, որքան ժամանակ ունեմ, չեմ ուզեր ձեր ժամանակն էլ շատ խլել, բայց հիշեցեք, անտամալույց երդասարտը երկար դարիներ դնում բատկարակի վրա անշարժ մնացել էր, իր չորս բարեկամները նրան շալակում են և դանում են Քրիստոսի։ Ինչ է պատահում, ավետարանիչները ասում են մեզ, որ այնտեղ, որ Քրիստոս կանգնել էր կամ նստել կարոզում էր այն դնում Պետրոսի, այնքան մարդ էր խճողվել, որ չկարողացան ջեղկել մարդկանց և իրենց բարեկամը դանել Քրիստոսի մոտ, ճիշտ է։ Ինչ արեցին, մեզանից որևէ մեկը եթե լիներ իրենց բարակային, ինչ էին անելու, հուսահատվելու էին, ասելու էին իրենք իրենց, մենք մեր գարելին արեցինք,
Երդասարտը պատկարակով դնից չեմ կի երկանի կիլոմետր, քանի հարյուրավոր մետր շալգեցին, փորձեցին ճեղքել, ամփոխը չկարողացան։ Միլիտարնային եւ իրենց բարեկամի դասեր որ շատ կներես բարեկամ, մենք փորձում ենք, բայց չեն կաճողվում։ Բայց ինչ արեցին այդ մարդիկը, հուսահատվեցին։ Ինչու՞։ Որովհետեւ Քրիստոսի մասին ոչ միայն լսել էին, դեսել էին եւ փորձարկել էին եւ իներկուս իմանում էին, թե Քրիստոսի գենտանի խոսքը ինչպիսի զորություն ունի։ Դրա համար նեղությունը, դժվարությունը, փորձությունը բաց չհանդիսացավ իրենց համար։ Այլ Աստուծո խոսքի ներկործող զորությամբ դժվարության յետին գանկնող լուծումը դեսան, դժվարության բադը արգել չեղավ իրենց։ Մեր կյանքում շատ հաճախ, երբ միայն լսողի տերյակադարության մեջ ենք, երբ որ դժվարությունները, նեղությունները, դարաբանկները, ցավը նույնիսկ մահը վրա հասնում է, հուսահատվում ենք։ Բայց Աստուծո խոսքով, երբ որ լսված ես, դժվարության յետին դեսնում ես Աստուծո դված լուծումը։ Ինչ էր այդ բարակային լուծումը։ Տանիք բարձրանալ, քանդել երդիկը եւ դանիքից վարիճեցնել եւ արան եւ հաջողվեցին։ Նույնպես էլ մեր բարակային, սիրելի երդասարտ քույրեր եւ եղբայրներ, մեզ հրավիրվում ենք ոչ միայն լսողի տերագադարության մեջ լինելու, այլ բահելու Աստուծո խոսքը, որ նշանակում է ամենօրյա դրությամբ պիտի գարտաս, պիտի ընթերցես, պիտի խոգաս, պիտի ուդես, պիտի մարսես, որպեսի սնունդը առնես։ Քո մեջ հետևաբար կյանքի պետք է վերածվի, հետևաբար այս հասկացողությամբ երբ չենք մոդենում Աստծո խոսքին եւ Աստծո խոսքի միջով մեզ դրված խոստումներին, չենք պատսվում Աստվածային ճշմարտության, ապա այդ հավատքի կյանքը մեր մեջ թերաճ է մնում, չենք աճում։ Ամենօրյա դրությամբ հավատացյալը գոչվել է Աստծո խոսքի ներկործող զորությամբ, գադարելությամբ բարձրանալու։ Ինձ ասեք, Աստվածաշնչում որևէ մեկ դեղ գրվել է Հիսուսի կողմից, թե այլ մարդկանց կողմից բարի կյանք ապրեցեք, լավ մարդ եղեք, նման բանի հանդիպեք։ Երկու կարևոր խորհուրդ է դրվել, թելադրություն է կատարվել Քրիստոսի կողմից՝ եղեք ողորմած, ինչպես Ձեր Եկնավոր Հայրը ողորմած է, եղեք գադարյալ, ինչպես Ձեր Եկնավոր Հայրը գադարված է, եղեք սուրբ, ինչպես Ձեր Եկնավոր Հայրը սուրբ է, ճիշտ է թե ոչ։ Ուրեմն դու գադարելության ես սրավիրվել Աստծո կողմից, չես կարող ասել, որ վայ, ես մարդ եմ, դգարեմ, չեմ կարող գադարելության բարձրանալ։ Դա Քրիստոս ինքն էր, աստվածամարդ էր, դրա համար գադարյալ էր, ոչ սիրելիս։ Աստծո հոգով քո մեջ ներկործող զորությամբ դու կարող ես այն շրջակցում, որ Աստված քեզ ուզում է դեսնել, այն գադարելության աստիճանների վրա, որ Աստված ուզում է քեզ գանկնած դեսնել, կարող ես այնտեղ լինել։ Ամեն թե ոչ։ Այո, հետևաբար դու քեզ մի ասի, որ ես դգարեմ, ես մեղավոր եմ, բոլորս էլ մեղավոր ենք, բոլորս էլ դգար ենք, բայց Քրիստոսով բոլորս էլ զորավոր ենք։ Հետևաբար բոլորիս էլ դրվեր աստվածային զենքը, աստվածային շնորհքը, աստվածային իշխանությունը մեր ոտքերի տակ ճզմելու, ինչը օրդնյալ լինեք։ Հետևաբար, սիրելի երդասարդ քույր եւ եղբայր, այս հասկացողությամբ գալիս ենք, հրավիրվում ենք հետևաբար դիրոջ պատվիրանների ճամփով առաջնորդվելու, բայց այդ պատվիրանները Աստծո խոսքը պետք է ամենօրյա դրությամբ մեզ պայքարի մղե, պայքարի մեր կյանքը։ Տիրոջ պատվիրանը երիտասարդի համար օրենք է, գլխակիր օրենք, որը կարող է ինձ եւ քեզ եւ երիտասարդին տալ ինչ մաքրության եւ անարադության հոգին։ Այնպիսի մի աշխարհի մեջ ենք ապրում, որ արժեչապեր ամբողջությամբ գլխի վայր են դարձել, չէ՞, ոչ սրբություն մնացել է, ոչ բարոյական, ոչ սկացում, ոչ խիղճ, ոչ ինչ։ Հետևաբար դու հրավիրվել ես այս միջավայրին մեջ Աստուծո սիրո ցայնը լինել, Աստուծո ողորմածության խոսնակը լինել, Աստուծո ներողամուծության տեսպանը լինելու, սրբությունը, առաքինությունը, ճշմարտությունը, իրավունքը հետապնդելու, պաշտպանելու եւ այդ ուղությամբ ապրելու։ հետևաբար դու Աստծո խոսքին գարիք ունես, այլևս ուրիշ միջոցով չես կարող հաջողվել։ Նա, որ մեզ համար մարտացավ, բնականաբար երդասարտության հանգրվանից անցավ, թե ոչ, բնական է, որբեսի յուրականչյուր երդասարտին իր օրինակով դա մաքուր կյանք ապրելու գերբը, որբեսի մեզ, որբես մանուկներ, նվիրի հոգուտ երկնքի արկայության համացայն Եբրայեցոց նամակի երկրորդ գլխին։ Հետևաբար Աստվածաշունչը, եթե նախ երդասարտին է պատվեր դալիս, սա ցույց է դալիս, ինչ բան, եթե ոչ նրա ունեցած արժեքն ու մեծարանքը դու Աստուծո աչքին արժեք ներկայացնում ես։
Ինչպես նաև Աստուծո հոգադարությունը եւ բարձր կնահատանքը քո ցանկի եւ կարողությունների մասին դու Աստուծո համար առանցին արժեք ես, եթե աշխարհ ես եկել, եթե ծնվել ես, եթե ապրում ես, քո համար չես ապրում բնականաբար, ցանկդ աննպատակ էլ չի, այլ Աստվածաննպատակյալ ցանկ ես ապրելու։ Նշանակում է Աստված քեզ տրել է մի շրջակցում, մի ընկերությունում, մի ընտանիքում եւ բարդականություն եւ առաքելություն է տվել քեզ, որ իր գենտանի ներկայացուցիչ լինես։ Ինչ կարողություն ունես, ինչ շնորհք որ ունես, ի կորս մի դիտես, ի փարս Աստուծո եւ ի բայցարություն այն համայնքին, այն եղբայրներին, քույրերին, այն ընտանեկան նեղթը ընդարձակ շրջանագին, ընդ որում դու ապրում ես եւ գործում ես։ Ո՞վ է հետեւաբար այդ երդասարտը, որ գանի կարիք ունի Աստուծո խոսքը գադարելով ինք իրեն մաքուր պահելու։ Առաջին, ընդհանրապես բոլորս, բոլոր այն մարդիկը, բոլոր այն հավատացյալները, բոլոր այն երդասարտները, որոնք պայքարող բադանեկությունից անցնում են երդասարտության հանգրվանին, գարիքն ունեն Աստուծո խոսքին, որ նրանց հայտնում է, հայրերից մեկն ասում է, մարմնի սրբության, սկայարանքների եւ սկացումների հագագշման եւ շնորների գործադրման մասին։ Մի բան, որ երեխան եւ բադանին չի կարողանում զանազանել, առանց սակայն ծայրահեղությունների եւ շեղումների մեջ ընկնելու։ Սուրբ Կրկի կարևոր գիտնականներից եկեղեցական հայր, բայց սուրբ չի ճանաչվել, որովհետեւ իր ցանկում որոշ ասենք վարդապետական, ասենք բաներ ունեցել է, շեղումներ ունեցել է, որոքինեսը, որ երրորդ տարուն ամենանշանավոր մասնակիցներից է Սուրբ Կրկի, հետեւյալը ասում է. Աստվածային այդ խոսքերը, որոնք Աստվածաշնչում արձանագրվել են, եթե բահվեն, ապա չեն թողնի, որ երդասարտը մոլորության կիրկն ընկնի։ Երեմիա մարգարեն ինչ է ասում, սիրելի քույրեր եւ եղբայրներ, տեսեք, երրորդ գլուխ 27-րդ համարում ողբին մեջ ասում է, մարդու համար լավ է, եթե իր մանկությունից գրի խոնարհության լուծը։ Խոնարհության լուծը ի՞նչն է։ Աստուծո խոսքի լուծն է։ Ինձի եկեք, ինձ մոտ եկեք եւ ձեր վրա արեք իմ լուծը, սկանզի իմ լուծը քաղցրե եւ դյուրավ տանելի։ Իր լուծը ո՞րն է, իր պատվիրաններն են, իր օրենքներն են, իր խոսքն են։ Հետեւաբար մանկությունից պետք է տակ կովրատ առնես, որպեսզի կարողանաս օրտնապեր եւ օրտնալի կյանք ունենալ։ Նա ով իր մանկությունից ցերկ է ցկում արտարությունը, սրբությունը, մաքրությունն ու արագինությունը, ապա մեղքերի ծանրությունը չի կաշկանդի նրա ընտածքը եւ չի կրավի նրա սիրտն ու հոգին։ Այսօր տեսնում ենք մեր շրջապատում, հատկապես երիտասարդների մեջ, ինչպիսի վարք են ցուսաբերում, ինչպիսի կյանք են ապրում, որքանով մոտ են Աստուծուն, Աստուծո խոսքին, Քրիստոսին, որքանով ապագանած է իրենց կյանքը աշխարհի ցանկություններով եւ գիրկերով, ինչքան ժամանակ մսխում են եւ որքան ռոբեներ դալիս են Աստուծո։ Դուք ինձանից լավ եք իմանում, հավատքի կյանքը մանկուց պետք է սկսել դիրոջ հետ, փոքր տարիքից պետք է հավաքել այն, ինչ որ մեր հասուն տարիքին պիտի օգնի մեզ, այսինքն հոգեպես դգարացած ժամանակ, երբ լցվեր ենք Աստծո խոսքով, այդ ժամանակ պիտի զորանանք, այլապես շատ վատ վիճակի պիտի մատնենք։ Երկրորդ, շատեր դժբախտաբար հասուն տարիքում էլ շարունակում են ապրել երդասարտների մտածումներով, գիրկերով, ցանկություններով, անսանց գիրկերով եւ ցանկություններով, դրանք շատ ավելի գարիք ունեն Աստծո խոսքին։ Երրորդ, նրանք, ովքեր անուղաճանպաներով առաջնորդվում են մագերեսային կյանք ապրելով, արդակնապես հայտարարում են, որ իրենք քրիստոնյա են, բայց իրենց կյանքը ամբողջությամբ հակառակ պատկերն է դալիս, ճիշտ այն հասկացողությամբ, որ հազարավոր տարիներ առաջ, 2700 տարիներ առաջ այսօրվանից հաշված, Եսայի մարգարեի պերնով Աստված իր սրծավն էր հայտնում Իսրայելի ժողովուրդին, ասում է, այս ժողովուրդը միայն շրտներով է ինձ բաշտում, բայց իրենց սրդերը հերու են ինձանից։ Նույն վիճակում ենք այսօր, շատ բան չի փոխվել դժբախտաբար։ Դրա համար գարիքն ունենք Աստծո խոսքի ընկալումով, ուղիղ ճանապարհով քայլելու։ Հետևաբար Աստծո խոսքին գարիք ունենք, որպեսզի մաքուր կյանք ապրենք։ Իրեն մաքուր պահել արդահայտությունը նաև նշանակում է քո ճամփան լուսավորել։ Եթե ճամփան լուսավոր չէ, Աստծո խոսքը ինչ ասում 119-րդ Սաղմոսի 105-րդ համարը,
քո խոսքը ինչ է։ Ճրակը ինչի։ Եվ լուսավորող ճանապարհներից հետևաբարացող խոսքը հետևաբար քեզ մաքրելու համար պետք է նաև լուսավորի։ Եթե ճանապարհը լուսավոր չէ, ամեն կողմից պիտի խարխապես, պիտի խփվես, պիտի ընկնես, պիտի վիրավորվես, պիտի բղձվես սխալ ճանապարհ ներքայլելուց, բայց Աստծո խոսքը հետևաբար քեզ մաքրելու գողքին նաև քեզ պետք է լուսավորի։ Առ այդ երիտասարդը, որ ընդհանրապես ապագանյալ և բիղձ գրկերի, ցանկությունների և մեղքերի պատճառով մթակնել է, գարիք ունի մաքրության և լուսավորության, և այդ մաքրությունն ու լուսավորումը հետևաբար Աստծո խոսքը բահելով է լինում, գադարելով է լինում, և ոչ միայն լսելով, ոչ միայն իմանալով։ Շատերի ասում ես Աստծո խոսքը, գիտես, այո, լսել ես, այո, գործադրում ես, ոչ, նույնպես ինչպես հայտնության կրկում երրորդ գլխի մեջ Հիսուս ասում էր, չէ, գարտացել եք, ես սեր դրան առաջ կանգնել եմ և թագում եմ, ով ինչ անի, ով լսի, ներս կմտնեմ, ասում է, այդպես բան ասում է, ոչ, ով լսի և բացի դուրը, նշանակում է, Աստծո խոսքը լսելուց հետո պիտի բահես, պիտի կործադրես, եթե չկործադրես, Աստծո խոսքը քո կյանքումը չի բդղապերի, դրա համար գնամանվես այն թզենիին, որ կեղեցիկ դերևներով զարտարված լինում է, բայց երբ Քրիստոս գալիս է, որպեսի բդուղ կաղի քեզանից, ամուլ է դեսնում և ամիջապես անիծվում է, չորացման ենթարկվում է, կամ գդրվում է և կրակն է նետվում։ Եթե երբեք մեղքը ապագանում է սիրտը, այսինքն մարդու ներքին դեսողությունը, ապա երիտասարդը իր կյանքում առաջին անպայման գարիք ունի Աստծո խոսքին, որի իբրև լույս փարադում է իր կյանքի խավարը։ Երկրորդ, երիտասարդը գարիք ունի, ես և դու որպես հավատացյալներ, իր անձին, մտածումներին, սկացումներին, գիրկերին, մղումներին, ցանկություններին և իր խոսածներին, որպեսի չմեղանչի, և սրա համար հարգ է նաև, որ նա իր շրտները և լեզուն սանցի։ 39-րդ Սաղմոսի առաջին համարն է, բացեք և գարտացեք։ Երրորդ, սա մեզ հիշեցնում է, որ կյանքում կան ճանապարհներ, ճամփաներ, որոնցից պետք է քայլենք, և կան նաև ճանապարհներ, որոնցից չպետք է քայլենք, որտեղ կարող է ճամփաներ քեզ լավ լինեն, կարծես թե դրանից հետո քայլես ավարտը լավ է լինելու, բայց ճիշտ հակառակն է, գործանարար է լինելու, դրա մասին խոսում է Արագած գիրքը 14-րդ գլուխ 12-րդ համար։ Հետևաբար անհրաժեշտ է, որ Աստծո ճանապարհներից քայլես, և զգուշանաս, և կմահաջույքը շոյող ճամփաներից չկայլես, որպեսի հանկարծ չլինի, որ մեղքերի մեջ ընկնես և գործանվես։ 119-րդ համար մի քիչ առաջ ասեցինք, 105-րդ, 19-րդ գլուխ, 105-րդ համար, քո խոսքը լույս է ոտքերիս, լուսավորող ճանապարհներիս, հետևաբար կարիք ունես Աստծո խոսքին։ 4-րդ, մարդ կարող է ինքն իրեն մաքուր բահի, եթե չվրազի արդահայտվելու մեջ, սկիզբը երբ մի բան լսում ես, ամիջապես չպետք է պատասխանես, ժամանակ դուր լսի, ինչ-որ բնօրինած կրկի մեջ շատ գեղեցիկ կերպով Աստված ասում է, լուր Իսրայել, լուր լսիր, ով Իսրայել, խոսի չի ասում, լսի, հասկացի, սրդումդ ընդունի և գործով իգադարածի, ինչու, որովհետև Եվան առաջին նախամայրը ընկավ, որովհետև նա չբահեց Աստուծո պատվիրանը, լսեց, ուրախացավ, բայց չբահեց։ Բահելու համար լսելը անհրաժեշտ պայման էր, այո, եթե լսես, դու քեզ մաքուր կբահես, և եթե նույնիսկ ընկնես, ապա շուտով գուղես քո ճանապարհը, բայց կյանքում պետք է այդ բահելը գիտնաս, գործադրելը գիտնաս։ Գացնենք երկրորդ համարին, ես որ կան ժամանակ ունեմ, որ երբ ցանցրացակ ասեք, հա, կգանգնեմ, չեմ ուզում նեղացնել։ Աստուծո խոսքը սրբացնում է երիտասարդի սիրտը, ուրեմն 10-րդ համարում գարտում ենք, մեր տարբեր տարգմանություն է իմ մոտ ունեցածս, որպեսի իմաստը ճիշտ հասկանանք, ամբողջ սրդովս ուզում եմ քեզ հնազանդվել, ասում են։ Այսեք Դավիթ մարգարեն կյանքի լուրջ փորձառություններից անցավ, թագավոր էր, մարգարե էր, չէ, Աստծո հոգով լցված էր, օծյալ էր, մեղանչեց, ճիշտ է թե ոչ, քանի անգամ մեղանչեց, բազմիցս, ոչ միայն Ուրիայի գնոջ հետ մեղանչեց բորնգություն անելով, նրա մարտը սպաննել դալով, մարտը համար էլ գադարեց, հպարտացավ էլ և ամեն ինչ էլ արեց,
Բայց այդ փորձառությունը Աստված թույլ տվեց, որ այդ փորձառությունը ապրի, որպես այդ փորձառության միջից անդրադառնա, որ ինք որ կանել որ չագերդյալ իր աչքին բարձր նկատվի, օձյալ լինի, կահանայա լինի, թակավոր լինի, մարգարե լինի, բայց եթե ամենօրյա դրությամբ Աստծո խոսքով չառաջնորդվի, Աստծո խոսքի լույսով լուսավորված չլինի, շատ շուտով կարող է գործնել իրեն դրված շնորհք եւ բադիվը։ Ավասիկ Դավիթ մարգարեն է, որ քեզ ով սիրելի քույր եւ եղբայր, ասում է, ամբողջ սրդովս ուզում եմ քեզ հնազանդվել։ Մի քիչ առաջ ասեցի, չի հերիքում լսել Աստծո խոսքը, այլ բահել։ Բահելը հնազանդվելու հետ կապված է, հնազանդվել կնշանակի, ինչ որ Աստված թելադրում է, գադարես քո կյանքումդ։ Նույն կաղապարն է դարբեր բարով, պարամետրկով գալիս։ Մի թողուր, որ բադվերներիցդ չեղվեմ, որքան կարևոր է մեզ համար այս աղոթքը։ Ամենօրյա դրությամբ մեզանից յուրաքանչյուրը պետք է այս նախատասությունը գրկնի, մտածի դրա մասին, ես կարիք ունեմ Աստծո շնորհքին, դեռ դգար եմ, մեղավոր եմ, մի թողուր, որ շեղվեմ բադվերներիցդ, որովհետև բադվերներն են, որ ինձ կյանք են տալիս, առանց քո խոսքին իմ կյանքը արժեք չունի։ Դավիթ մարգարե, որպես երդասարդ, անդրադառնում է Աստծո խոսքի անմիջական գարիկին, որպեսի Աստված նրա ներքին դեսողությունը լուսավորի և ինք կարող լինի հայտնաբերել իր ներաշխարհում և իր կյանքում գտնվող դժվարությունները, թերությունները, հանցանքները, մեղքերը, որոնք թաքնված են շատ հաճախ գամավորաբար թաքնում ենք, շատ հաճախ ալ ժամանակի ընթացքին մոռանում ենք և այնտեղ գուտակվում են։ Եթե նրանք պատճառ դառնում են, որ մեր եւ Աստծո միջև հարաբերության հաղորդակցության միջև մի խրամատ պասվի կամ մի բադ կառուցվի, եւ մենք չկարողանանք Աստվածային շնորհքների ներկործումը վայելել, Աստվածային խոստումների արդյունքները եւ բդուղները վայելել մեր կյանքում, չենք աճում, աճելու համար հետեւաբար պետք է այդ մոդիկ հարաբերությունը լինի։ Երբ մարդ անդրադառնում է Աստծո խոսքի սրբացնող հատկությանը, այն ժամանակ ամբողջ սրդով սկսում է Աստծուց խնդրել, որպեսի չզրգվի նրա խոսքից։ Տեսեք ինչ գեղեցիկ է, ինչ կան վայելես Աստծո խոսքի զորության փորձառությունը ներաշխարումդ, այդքան ավելի ճերմերանդությամբ ես խնդրելու Աստծուց, որովհետև օրը օրին այդ ներքին լուսավորման ճամփով մի նոր բան ես հայտնաբերելու քո կյանքումդ։ Ինքնասրբակրման պրոցեսն է, որ դեղի է ունենալու, այլապես չես սրբանալու, չես կատարելության աստիճաններից վեր պարսանալու, չես նմանվելու Քրիստոսին։ Ինձ նմանվեցեք, ասում է, հեզ եմ և սրդով խոնար։ Արդակն ավես շատ գեղեցիկ կերպով կարող ես մարդկանց խաբել և հեզ և խոնար երևիլ, և մարդիկ հրաբուրվեն քեզմով, բայց այս սրդերը կնող Աստված է, դու Քրիստոսին ես նմանվելու և ոչ թե սրան կամ նրան։ Չնայած որ Պողոս Արաքյալ երկու առիթներով իր նամակներում ասում է, ինձ նմանվեցեք, ինչպես սակայն ես Քրիստոսին նմանվում եմ, Պողոս Արաքյալի ասածը այստեղ հպարտություն չէր, որովհետև Պողոս Արաքյալ ամբողջությամբ մեռած էր աշխարհին, ես չէ որ ապրում եմ, ասում է, Քրիստոս է որ ապրում է իմ մեջ, դրա համար համարձակությունը ուներ իր հավատացյալներին ասելու, որ իմ կյանքը ձեզ օրինակ տող լինի, ինձ նմանեցեք, որովհետև ես ամբողջությամբ իմ եսը փշրել եմ, գիրքերը, ցանկությունները մի կողմ եմ շբրդել և ամբողջությամբ Քրիստոսին եմ նվիրվել և Քրիստոսը հագել եմ և Քրիստոսի կամքն եմ կատարում Սուրբ Հոգու ներկործող զորությամբ։ Լավ է, որ երդասարդ հավատացյալը գարտա Աստծո խոսքը, լսի և նույնիսկ անկիր սովորի, բայց այդ բոլորը նրան չարից չեն բահելու, եթե նա իր ամբողջ սրդով, մենք ասում ենք ջենդեն ջիգերդեն, այսինքն իներկուստ հարազատորեն, անգեղձորեն, չխնդրի և չցանգա, դրա համար Դավիթ մարգարեն ասում է, խնդրում եմ դեր, մի թողնի, որ շեղվեմ քո պատվիրաններից, պիտի խնդրես, պիտի աղաչես, պիտի ցավես, պիտի դակնաբերես, չի լինի միայն դեսողի տերագադարության կամ լսողի տերագադարության։ Երդասարդ իր ամբողջ կյանքը Աստծո ցերկերի մեջ է տնում և խնդրում է նրանից, որ իրեն իր պատվերներից չերացնի, այսինքն նույնիսկ եթե որոշ մի դգարության բահին ցանկությունն ունենա դրանցից շեղվելու, նա խնդրում է սակայն, որ Աստված ամեն միջոցով արգելք լինի և թույլ չդա, որ ինքը շեղվի, նույնիսկ խիստ ուսուցողական և դաստիարակիչ միջոցներով, ինչ որ Աստվածաշնչում հիշեցեք, եթե Աստված պատճում է քեզ, ասում է,
սիրում է քեզ, դրա համար բացում է, որովհետև իբրև որդի է ընդունում քեզ։ Հետևաբար շատ հաճախ Աստվածաշնչում, երբ բադիժների մասին գարտում ենք, չկայտակվենք, տասը ծոց գերբերից մին է, որ մարդիկը տաստիարագում է և ուղության է հրավիրում։ Հինգերորդ տարի նշանավոր եկեղեցական հայրերից Սուրբ Օգոստինոս նույն գերբով աղաղագում է իր, նայեցեք ինչ ասում, իր աբաշխարության ժամանակ ասելով դեր, եթե ասեմ վաղն ինձ աբաշխարեցրու, թող այսօր լինի իմ աբաշխարությունը, մի թողնի, ասում է, որ վաղը այսօր ուզում եմ աբաշխարել, մարդկորեն կարող եմ մտածել, վաղը կաբաշխարեմ, վաղը կաղոտեմ, վաղը կգնամ եկեղեցի, վաղը կկարտամ Աստվածաշունչ, այսօր, տեսեք շատ կարևոր է, այս է ճշմարիտ սերը, որ երդասարտը հոժարագամ ինքն իրեն Աստուծուն է հանցնում, որպեսի Աստված իր բարի գամքի համաձայն ուղի նրա քայլերը, սկացումները, մտածումները, գամքը, բարի ցանկությունները նույնիսկ, չպավականանք միայն վգայելով Աստծո խոսքի նկատմամբ մեր ունեցած փափաքին մասին, այլ անհրաժեշտ է, որ նա մեր սրդում պահենք, որպեսի չարն ու մեղքը այնտեղ սբրդելով չբռնապարի Աստծո խոսքի։ Հիշեցեք այն սերմանողի պատմության տրվակը, որ չորս տարբեր հարտակների վրա սերմանում էր, չէ՞, քարացած ճամպան, թռչունները գալիս են և ուտում են փշերի մեջ, փուշերը խեղտում են, քարքարոտ տեղը շուտ բուսնում է, բայց այրվում է։ Հետևաբար հիշեցեք, շատ կարևոր է լսել և պահել, պահողն է, որ այդ լավ հողը պատրաստում է Աստծո խոսքին համար, և իր մեջ մեկի փոխարեն 30-60 և 100 է բարձրանում, ծորանում է, հաստատվում է Քրիստոս խոսք ժայրի վրա, եթե ժայրի վրա հաստատվել ես, գեղեցիկ է Սաղմոսի ասածը, օձերը չեն կարող բարձրանալ և վնասել քեզ, հովերը որքան էլ որ խպեն չեն կարող դաբալել քեզ, անձրևները որքան զորավոր էլ որ խպվին դանը չեն կարող խորդակել քեզ, հետևաբար բահիր Աստուծո խոսքը քո սրդումդ, ամենօրյա դրությամբդ փորձի գադարել Աստուծո հրահանգները, որպեսզի կամաց-կամաց հոգևորապես աճի ստորանաս և գադարելության աստիճաններում բարձրանաս, և քեզ մոտ նաև ուրիշները դանես Քրիստոսի, քո բաժակը այնքան ադեմ, որ քո սրդում, քո մտքումդ, քո հոգևոր բաժակը չի լցվեր, չես կարող ուրիշներին մատակար արել, այնքան ադեմ, որ դու քո սրդումդ Աստուծո խոսքի զորությունը չես փորձարկած, չես կարող ուրիշներին հրավել, եթե դու չես աբաշխարած, չես կարող աբաշխարեցնել, եթե դու չես ներած, Քրիստոսի ներումը չես հսկացած և չես ներած, չես կարող ուրիշներին ներողամուդության տաստալ, սիրո տաստալ, զարայության տաստալ, զողության տաստալ, հետևաբար Աստծո խոսքը գարտա, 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 մինչև լեցվի քեզ մեջ, դուրս թող թափի քո կավատը, որպեսզի ուրիշների նաև ջակջկված, չորացած, անճրտի անտաստանները որոքես, մեկ ընտանիքի հասկացողությունն է, մեկս մյուսին կապված ենք, եղբայր, քույր ենք, մգրդարանեն ծնած եղբայր, քույր, հետևաբար ես պետք է ցավիմ իմ եղբոր, մոր, քրոջ, բարեկամի, ծանոթի հոգևոր դհասության համար, և որքան հնարավոր է պետք է աշխատանք տանիմ, նախ ես լեցվիմ, որպեսի կարողանամ նաև իրեն օգտակար դառնալ, այս է երդասարտը Աստուծո խոսքով պետք է հատկանշվի, և Աստծո խոսքի ներգործող զորությունը, հատկությունները այնքան հրաշալի են, որ չեք կարող պատկերացնի, և այդ բոլորը Սուրբ Հոգին է, որ անում է, բայց դու այդ պատրաստակամությունը պետք է ունաս, ժամանակ պետք է դրամատրես, չպավականանաս միայն օրական 5 րոպե, 10 րոպե, 15 րոպե, դա գես ժամ, մեկ ժամով, որքան հնարավոր է երկար ժամանակ դուր Աստծո հետ նստիր, կարտա, խորհրդաձե, աղոթե, գեր, խմիր, որպեսզի լցվես և քեզանից դուրս ճարակայտես։ Աստծո խոսքը մեր սրդում պահելու ենք, որպեսզի ներքնաբես, այսինքն հոգեբես, մտաբես և սրդով կառուցվենք, զորանանք, բավարար չի միայն մտքումդ պահես, որովհետև ժամանակի ընթացքին հիշողությունը դավաճանում է քեզ, և չես հիշելու ինչ որ կարտացել ես, եթե սրդումդ չպահես, այլ խոսքով գործնականորեն սիրով գործի տրված հավատքի մասին խոսում է Առաքյալը, գործնականորեն չգադարես Աստծո խոստումները, տեսեք Հռոմեացիոս նամակի մեջ ասում է, նա ով իր սրդում հավատում է և իր շրտներով խոստովանում է, նա է որ պիտի արդարանա, չի հերիքում միայն ասես, որ ես հավատում եմ Քրիստոսի, շատ բարի, Հակոբոս Առաքյալ ասում է, Սատանան էլ հավատում է, տևերն էլ հավատում են Քրիստոսի, բայց չեն նազանտվում,
Հետևաբար բահելը հնազանդությունն է այստեղ, որ շեշտվում է, որ դու ժամանակ պետք է դրամատրես եւ ամբողջությամբ նվիրվես Աստուծո խոսքին, որ քո մեջ գործելով քեզ իր ուզած պատկերին մեջ տնի, եւ ոչ թե դու այնպես ինչպես ուզում ես լինես։ 11-րդ համար ասում է, խոսքդ սրտիս մեջ բահեցի, որպեսի չլինի թե քո դեմ մեղանչեմ։ Դուք պատկերացրեք այսօր մեզանից քանիներ քրիստոնյան անունը գրում են, բադարակի երտում են, հաղորդվում են, նույնիսկ այստեղ էլ զանազան աստվածաշնչական սերտողությունների գնում գալիս են, բարեգործություն անում են, աղոտում են, բայց իրենց կյանքում շատ հաճախ եւ օրվա ընթացքին քանիցս մեղանչում են Աստծո դեմ եւ չեն անդրադառնում նույնիսկ, որ մեղանչում են։ Դրա համար Մարկարին հիշեցնում եմ ես, խոսքդ սրտիս մեջ բայեցի, որպեսի չմեղանչեմ։ Մեզ մեքանիներ հետեւաբար Աստծո խոսքը իրենց սրտերում մեջ բահում են։ Սա է մարդահրավերը, որ այսօր էլ մեզանից յուրաքանչյուրին դրվում է։ Սա մեզ հուշում է, թե չպետք է Աստծո պատվիրաններին մագերեսային եւ հբանցիկ մոտեցում ցուցաբերենք, այլ ամեն պետք է բահենք մեր սրտի խորքում, որպեսի մեր ներաշխարը նրանով մակրված զերծ լինի ամեն մեղքից։ Երբ Աստծո խոսքը քո սրտում ես պահում, ոչ միայն մեղքերից հեռու ես մնում, այլ նաև ամեն տեսակ ցանկություններից զերծ ես մնում, ինչպես իմաստուն Սողոմոն իմաստունը ասում է, որդյակ, եթե իմ պատկաններն ու պատվիրանները ընդունես և պահես դրանք հոգուդ մեջ, իմաստությունը հաջելի պիտի լինի քո ականջին։ Իմաստությունը ինչի է ակնարկում? Աստծո խոսքին, Քրիստոսին։ Շատեր այսօր իրենց կյանքը ինչ է, մերժումն է Քրիստոսին, քրիստոնյա անունը գրում են, բայց Քրիստոսը մերժում են իրենց առօրյա կյանքի գենցաղով։ Դրա համար, երբ որ չես հաջույք ստանում Աստծո խոսքից, նշանակում է, որ մի սխալ բան կա քո քրիստոնյական նկարագրիտ մեջ։ Քրիստոնյան պետք է հաջի, պատկերացրեք, բոլորը սեզանից շատեր նրանք, ովքեր ամուսնանում են կամ նշանվել են, վստահ սիրահարել եք, չէ՞։ Սիրահարած զույգերը ինչպես են խենթի նման միմյանցը սպասում են, օրվա ընթացքին եթե մի ժամ, երկու ժամ սիրահարը ուշանում է, գժվում է աղջիկը կամ տղան, չէ՞։ Ռոբի առաջ ուզում է երտալ, կրգել, համբուրել և այդ սերը արդահայտել։ Ճիշտ այն գաղապարին մեջ, որ 42-րդ սաղմոսում ասում է, այնպես ինչպես մի եղջերուն գարոդում է չրի վտակների, այնպես իմ հոգիս քեզ է պապակում, ով դեր։ Պապակում ես տիրոջ, խենթի պես, սիրահարածի պես սպասում ես, որ Աստվածաշունչը բացես օրվա ընթացքին, կարդաս, կքվես, ողջակուրես տիրոջ, խոսքը, Աստծո խոսքը Քրիստոսն է արձանագրված վիճակում։ Որքանով դու այդ գիտակցությամբ մոտենում ես Աստծո խոսքին և դրանով ներծծվում ես, լծվում ես և սերդ հակենում է ընթերցելով Աստծո խոսքը։ Ուստի ինչու անհրաժեշտ է Աստծո խոսքը մեր սրտում պահելը, քանի մը պատճաներով, առաջին, որպեսի մեղք չկործենք, ոչ մարմնով, ոչ մտածումներով։ Երկրորդ, որպեսի հավատը պահենք և իմանանք և անդեղի և անարգ մարդկանց առաջ չթալենք Աստծո խոսքը։ Հիշեցեք, Աստծո խոսքը մարգարիտի նմանցնելով խոզեր առաջ չկճեք, որպեսի իմանաս հետևաբար ինչ գերբ և ինչպես պիտի փոխանցես Աստծո խոսքը։ Եւ երրորդ, որպեսի չարին և նրա բիրտ զորությունների հարձակումներին ենթակա չլինենք, չարը որպես թաքուն, հիշեցեք, թրջուն գալով և Աստծո խոսքի սերմերը մեզանից չհափշտակի և մեզ ամուլ հողի չվերածի։ Այնպես ինչպես երբ գերագուրը չի մարսվում ստամոքսում, դա ոչինչով օգտակար չի լինում քեզ, չէ՞, սնունդը չես առնում, երբ չի մարսվում։ Նույնպես էլ նա, ով լսում է միայն Աստծո խոսքը, բայց իր սրտում չի խորհրդածում, չի պահում, նրա մասին չի մտածում, անցամ ոչինչով օգտվում է Աստծո խոսքից։ 12-րդ համար, Աստծո պատվիրանը և ուրախությամբ ու պարապանությամբ լեցուն կյանքը, Աստծո խոսքը ընթերցելովդ, լսելովդ և սրտումդ պահելովդ Սուրբ Հոգին քո մեջ ներգործելով քեզ ինչ բանի պետք է առաջնորդի։ Ինչ է ասում մարգարին, օրդնյալ ես դու դեր, ինձ սովորեցրու քո կանոնները։ Պարապանում է տիրոջ և խնդրանք է հայցում, հետևաբար որքան Աստծո խոսքին մոտենաս, որքան Աստծո խոսքը ներծծես, սիրդդ ուրախությամբ լցված Աստծուն պարապանելու պետք է առաջնորդի, ինչ որ դուք անում էիք մի քիչ առաջ,
շատ գեղեցիկ սովորություն է Աստծուն փարապանել հոգևոր երկերով, եւ դրա ջամփով նաեւ խնդրես Աստծուս, որ ինչ անի քեզ, սովորեցնի իր կանոնները։ Երդասարտի կյանքում այս վիճակին հասնելու գլխավոր գաղտնիկը հարադեպ իր սրդում Աստծուն օրդնապանելն է։ Բողոս Արաքյանն հիշեցնում է սաղմոսներով եւ հոգեւոր երկերով միշտ ձեր փշրտները բացեք եւ Աստծուն օրդնապանեցեք։ Կարեւոր բաժին է Ստա Սուրբ Հոգի ներգործությունն է հավատացյալի կյանքում։ Երբ որ տեսնում ես մեկ ուրախությամբ ձերքերը բացերը եւ սիրտը բացած Աստծուն է օրդնապանում, իմացիր, որ Սուրբ Հոգին իր մեջ խայդում է, Սուրբ Հոգով առաջնորդվում է։ Եվ սա շատ կարեւոր եւ դա քեզ առաջնորդում է խոնարհության, դա քեզ առաջնորդում է ինքնագիտակցության պատրաստանալու, ես ոչինչ չեմ, մեղքերով լեցուն եմ եւ գարիկ ունեմ Աստծո ողորմության շնորհքին, առաջնորդության, զորության, եւ դա է, որ քեզ առաջնորդում է, որպեսզի բացես շրթներդ եւ խնդրես Աստծուց, որ իր բադվիրանները քեզ սովորեցնի։ Այդ ընթացքում նա քեզ կսովորեցնի քո իրավունքների մասին, ինչպես նաև կարողություն կդա կործադրելու իր պատվիրանները եւ ավելին առաջնորդելու է քեզ, որ Սուրբ Հոգով Աստծո հետ կենտանի հաղորդակցության մեջ լինես եւ մասնագից երկնայինների օրդներկության։ Հաջորդ համարը առակ-առակ անցնում եմ, որ ավարտեմ։ Շրտունքներս անտատար պիտի գրկնեն պերանից դուրս եկած ամեն մի վճիր, ասում է։ Տեսեք ինչից սկսում է եւ ուր է երթում։ Երբ որ կամաց-կամաց Աստծո հետ այդ մտերմիկ հարաբերության մեջ ես մտնում, թափանցում ես Աստվածային խորհուրդների խորքը եւ բացահայտում ես Աստծո կամքը, ապա ուրիշ բան չես փապակում եւ ուրիշ բանի մասին չես մտածում, եթե ոչ յուրաքանչյուր Աստծո բեռնից դուրս ելած խոսքը առնես եւ դու ել գրկնես քո կյանքումդ, որովհետեւ դա զորության աղբյուրն է։ Հիշեցեք, Աստուծո խոսքը իր մեջ կրկնակի զորություն ունի՝ գարուցելու, ստեղծագործելու, գործանելու եւ քանդելու։ Աստված իր խոսքով ստեղծեց, Աստված իր խոսքով գործանեց։ Նույնպես հետեւաբար մենք կոչվել ենք Աստծո խոսքը մեր մեջ ունենալու, սակայն ստեղծագործական հանգամանքով, տրական հանգամանքով, օրդնություն վերածելու հանգամանքով օգտագործելու։ Աստծո խոսքը օգտագործիր, որտեղ օրդնություն է, զորություն է։ Հիվանդին հետ, երբ որ Աստծո խոսքը խոսիս բժշկելու է, սկավորին հետ, երբ որ Աստծո խոսքը խոսիս մխիտարելու է, ընկազին, երբ որ Աստծո խոսքը խոսիս վերականգնելու է նրան, Աստծո խոսքը խոսիր գործնական քո կյանքիդ մեջ։ Խոսքը սրդում բահելուց եւ ներաշխարում Աստծուն օրդնապալելուց հետո երդասարդ հավատացյալը, ես եւ դու բոլորս, պետք է մարդկանց առջև նաեւ վկայենք Աստծո պատվիրանների մասին։ Այս է Լեցվիրետ, ետ պետք է առաջնորդվիս վկայելու։ Հիշեցեք այդ փորձառություն, ինձ համար իմ կյանքուս մեծակույն դիպուկ բահը Մատթյոս Ավետարանի Ղևիի դարձն է։ Ղևին նստել էր Մաքս հավաքած ժամանակ, սեղանը դրամ էր հավաքում, չէ՞, Մաքս էր կանցում, դուրկ էր կանցում։ Հենց երբ որ Հիսուս իր քովից անցավ եւ իր անուշ հայացքով սավ հետևիր ինձ, խոսքը բեռնից դուրս եկավ, թափանցեց սրդումը, երկրաշարժ արեց, նորոգեց նրան, եւ ինչ կատարվեց այդ մի րոպեին մեջ, ինչպես կարող է այդ մարդը, որ դրամաբաշտ էր ամբողջ իր կյանքի ընթացքում, հանգած դրամը թողեց, սեղանը թողեց եւ Քրիստոսի հետևից վազեց։ Ինչ կատարվեց Աստուծո խոսքը, նայեցեք ինչեր կատարում է մարդուս կյանքի մեջ։ Բայց չպավականացավ այդ անելուց, ինչ արեց։ Գիշերը, ասում է, խրախճանք սարկեց Քրիստոսի իբադիվ, բայց իր բոլոր մեղավոր բարեկամները հրավիրեց, որպեսի այն փորձառությունը, որին փորձարկեց Քրիստոսի ներողամուտության բանը, հբումը, Քրիստոսի սիրո խոսքի այդ կենտանարար ներկործող փորձառությունը, որին ապրեց, չուզեց եսաբաշտորեն միայն ինքն իրեն բահի, այլ ուզեց նաև ուրիշներն էլ հաղորդագից և մասնագից և բաժնագից դարձնի։ Այս է քո բարդականությունը, սիրելի քույր և եղբայր։ Հոգևորականի բարդականությունը չէ միայն Քրիստոսը դանիլ ուրիշին, դու երբ լսվում ես Քրիստոսի խոսքով, քո բարդականությունն է նաև Աստծո պատվիրանները ուրիշին դանելու, վկայելու, որպեսզի ուրիշներն էլ մասնագից և բաժնագից դարձնես։ Աստծո պերանից դուրս եկած վճիրները, որ այլոց վկայելու ենք, այն պատկաններն են, որոնք մեզ փոխանցվել են Աստվածաշնչում մարգարեների և հրաքյալների ճամփով։ 14-րդ համարը
հաջույք եմ առնում պատվիրաններդ կատարելուց, ավասիկ, բոլոր դեսագի հարստություններից ավելի, ինչ աստիճանի պիտի հասնես, ինչ մդերմիկ հաղորդակցության մեջ պիտի մտնես, որ իսկապես պիտի ձգես ավիշը Աստուծո խոսքին, եւ մեղրախորսքից ավելի քաղցր պիտի լինի քեզ համար, եւ պիտի նույնիսկ անդեսես եւ արհամարես աշխարհի հարստությունները, եւ Աստծո խոսքը կերատասես դրանցից ավելի։ Այս է, որ պահանջվում է։ Այդ փորձառությունը պետք է ապրես, պետք է ապրենք։ Եվ երբ հասնես այդ մագարտակին, վստահ եղիր, որ քո կյանքումդ յուրաքանչյուր կայլափող հրաշագործություն է սանելու։ Քո ներկայությանդ միջից Քրիստոս ինքն է ներգործելու բոլորի կյանքում, եւ ամեն ինչ փոխագերպվելու է։ Շատ հաճախ մեր կյանքում Աստծո պատվիրանները կատարելը այդքան էլ հեշտ եւ հեզազատ չի լինում եւ չի լինելու, բայց երբ դրանք սրդումդ անպարածես եւ մեծ սիրով փափակում ես կատարել, ապա կյանքումդ դերի ունեցող ծծվող դժվարություններն ու դարաբանքները ուրախության եւ հաճույքի են վերածվելու, եւ Աստծո մասին ճշմարիտ վկայության են վերածվելու։ Նայսեք ինչ ասում Պողոս Արաքյալ Կորինթացվոս նամակում, այդ ուրախությունն է արդահայտում առաջին գլխի 4-5 համարներում, երբ իր աղոթքի ճամփով հիշեցնում է, որ ինչ տեղի ունեցավ, երբ համայնքը Աստծո խոսքը ընդունեց Պողոս Արաքյալի կարոզությամբ, եւ ինչ հարստության դեր դարձան հոգեիմացական հարստության մասին է ակնարկում, եւ ոչ թե նյութական։ Ինչպես որ մարդ, երբ երկրավոր հարստության է դիրանում, ուրախանում է իր սերկ պերածի համար, նույնպես էլ նա, ով ցանկանում է հոգևոր եւ անվախճան հարստություն, մեծապես հրճվում է դրա ստացումով։ Հոգևոր հարստությունը, սիրելիներ, Աստծո պատվիրաններն են, Աստծո խոսքն են, եւ նրանց առնչված խոստումները, բարիկները, օրդությունները, հիսեցեք, Քրիստոսի մեջ է գտնվում Աստծո իմաստության եւ գիտության ամբողջ կանցարանը։ Քրիստոս ինքն է Աստծո խոստումներուն, ինչը ամենը, ասում է Արաքյալը։ Հետաբար այս խոստը, պատվիրանները, հրահանգները ինչ են, եթե ոչ նույն ինքն Քրիստոս։ Քրիստոսը ունեցիր եւ ամեն ինչ ունեցած կլինես քո կյանքում, որոնք իսկական հասկացողությամբ հարստացնում են մարդուն թե երկրի վրա եւ թե էլ անտենականում։ Այդ ուրախությունը ստացողին, ուրախությունը ստացող հավատացյալին մղում է ինչ անելու, վկայելու Աստծո մասին։ Եվ երբ վկայում է իր ուրախությունը, այն ժամանակ կատարյալ է լինում։ Վերջին երկու համարները միասին եմ առնում եւ ավարտում եմ։ Հրահանգները դեն մտածումիս առանցքը, ուսուցումներդ ուշադրությանս առարգան, նայեցեք որքան կարևոր են։ Կանոնները դեն ինձ հաճույք տվողը, եւ խոսքերդ բնավ չպիտի մոռանամ։ Նույն բաներն են գրկնում է, բայց որպես եզրակացություն երիտասարդներին հրավիրում է, թե ինչ բանն է կարևորը, որի վրա ուշադրություն պետք է դարձնեն իրենց կյանքում։ Անհնար է հասկանալ Աստծո ճամփաները, եթե նրա պատվիրանները խորաբես չքննես։ Այսինքն նրանց մասին չխորհրդածես, չմտածես, բոլոր սուրբերն ու իմաստուն մարդիկը մտածել են եւ խորհրդածել են Աստծո խոսքերի մասին, բոլորը անխդիր։ Մի քիչ առաջ եղբայրը անդրադարձավ մեծն մագար կրկի մասին, որ թարգմանել էի։ Այս մագար մեզ 16 տարեկանին թողել է աշխարը, մեծահարուստ ընտանիքի զավակ եղել է, թողել է աշխարը եւ իր հարստությունը բաժանել է, եւ ինքը անուս եղել է, չէ ուսանած, գնացել է անապատ եւ ճգնավոր ապրել է, 100 հատորից ավելի գիրք է գրել, եւ պատմապանը իր վկայությունը կրողը ասում է, որ այն օրից, որ որոշել է աշխարը թողնել եւ Աստուծո համար զոհվել, Աստված իրեն մի քերով պե ընկերագից տվել ամբողջ կյանքի ընթացքին, իր պաշտպան ռեշտակի կողքին նաև իր քերովպեն ունեցել է, որի հետ խոսակցել է, եւ նրանից խրատ է ուզեցել, այս անեմ, այս չանեմ, ինչպես անեմ, եւ այլն, ամբողջ իր կյանքը աստվածային գենտանի ներկայությամբ անցկացրել է, եւ այնքան հոգեով լցվել է, որ իր կրությունների համար ասում են, որ գարձեք երկնքի մեջ նստած, ինչ որ դեսել է, դրանք է արձանագրել։ Այդ հադորը, որ թարգմանել եմ, իր 100 հադորներից մեկ հատն է միայն, եւ ամենաբարձը։ Գժվում ես, որ այս մարդը չի ուսանել, ինչպես է կրել այդ կան գիրք, ու ինչպես է արել այդ իմաստությունը, Աստծո խոսքի մդերմության ճամփով է, սիրելի երդասարդ հավատացյալ քույր եւ եղբայր։
Բնականաբար երբ ժամանակ անցկացնենք Աստծո խոսքի մասին մտածելու, այն ժամանակ մոտից կձանոթանանք իր ճամփաներին եւ Աստծո գամքին, որոնք մեզ առաջնորդելու են ճշմարիտ ճանապարհին Քրիստոսի, որին իրեն համար ասած ես եմ ճամփան։ Իրենից դուրս ուրիշ բան մի փնտրիր։ Այս իմաստով Աստծո կանոնները հաճույք են պատճառում ոչ դրա համար, որ գեղեցիկ արդահայտություններ եւ նախատասություններ են, այլ հաճույքը ստանում ես, երբ գարտալուցդ հետո հասկանում ես, հասկանալուցդ հետո գադարում ես քո կյանքում եւ գադարելուցդ տեսնում ես արդյունքները, որ դեղի է ունենում որպես օրհնություն Աստվածային։ Նկատելին այն է, այստեղ սալմոսակիրը բաժանում չի տնում Աստծո եւ նրա պատվիրանների մասին։ Երբ նա ասում է, եթե հիշում եք երկրորդ համարում, ասում է, ամբողջ սրդովս ուզում եմ քեզ հանազատվել եւ ամբողջացնում է ասելով, մի թողուր, որ պատվերներից չեղվեմ։ Նույնն է, պատվիրանը եւ Աստված նույնն է, չպետք է տարբերություն տնես, նույն Աստծո խոսքն է, մի ժամանակ օրենքների ճամփով դրվեց դասնապանյա, հետո Արաքյալը ասում է Եբրայեցոս նամակում, մի ժամանակ Աստված խոսեց մեր նախահայրերի այդ օրենքների եւ մարգարների ճամփով, հիմա երբ ժամանակը հարմար եղավ, իր որդուն միջոցով խոսեցավ։ Նույնն է, մի տարբերիր, տարբերություն մի դիր։ Հետևաբար, ով երդասարդ քույր եւ եղբայր, ձեր ցկիր պատվիրանը, այլ խոսքով Աստծո խոսքը, եւ այդ ցևով ընտունած գլինես լուսավորված սուրբ կյանքը, որով Աստուծուն քո ներսումդ կունենաս։ Երկրորդ, պատվիրանը մաքրում է քո սիրտը, որից հետո ավելիով փապակում ես Աստծուն։ Եվ ամբողջ սրտով Աստծուն փապակիլը մղում է երդասարդին բահելու նրա պատվիրանները։ Դա սիրո շղթա է Աստծո եւ նրա պատվիրանին միջև։ Եվ երրորդ, երբ երդասարդը վստահությամբ Աստծո ցերկերի մեջ է տնում իր կյանքը, նրանից խնդրում է, մի թող, որ պատվիրանից չեղվեմ։ Շատ կարևոր է, որպես թե ասած լինել, նույնիսկ եթե ուզեմ շեղվել պատվիրաններիցդ, ամեն միջոցով պահպանիր ինձ դրանից, թեկուզ ինձ թարն թվի։ Եթե մարդու սիրտը իր ունեցած ամենաթանկ բանն է, ապա վայել է, որ այնտեղ տնի իր կանցը, քո կանցը ո՞րն է այս պարակային, Աստվածային պատվիրանը, Աստծո խոսքը, որպեսզի ըստ արժանվին բահի այդ կանցը իր սրդում, որովհետև պատվիրանի միջոցով, երբ սիրտը լուսավորվում է, ապա մեղքը չի կարող գրավի կամ այնտեղ սբրտի։ Երկու գետալ գավելցնեմ, այս ծածուկ կանցին գեղեցկակույն բդուղները սրդի ուրախությամբ եւ օրհնությամբ լցվելն է։ 12-րդ համարում, որ գարտացին, որտեղ նույն ինքն Աստծո խոսքն է բնակվում, իբրև ուսուցիչ, իր գործը գադարելու եւ մարզելու մարդու հոգին, միտք եւ հոգին, որպեսի Աստծո պատվիրանները բահի եւ հաղորդագից դառնա երկնայինների պարապանության։ Եվ վերջապես, այնինչ որ երդասարդը ծածուկ վայելում է իր սրդում, բնակեցնելով պատվիրանը, դա կորզնական վկայության պետք է վերածի։ Այնինչ որ կաղտնապես սովորում ես, բացահայտ պետք է վկայես։ Շատ կարևոր այդ, գառնես եւ գուդաս, ոչ թե մի գառնես եւ քո համար գբայես։ Երդասարդը վայելելով եւ արժանանալով պատվիրանին, որպես արատ հարստություն, նա կարող կլինի իր ներաշխարում Աստծո սուրբ վայրը հաստատելու։ Եվ երդասարդը անդրադառնալով իր սրդում անպարվածի արժեքին, իր ներքին հայացքը բնավ չի հերացնում դրանից եւ ոչինչ չի կարող հրաբուրել։ Ես այստեղ կանգ կառնեմ, որովհետեւ բավական երկար է, այս ակնարկը հիշեցեք նաեւ, երբ դուք կնաք կարդացեք Հեսուի կրկի առաջին գլխի 7-ը եւ 8-ը համարները։ Այնտեղ շատ կարեւոր այս բանի մասին խոսում է, թե ինչպես Աստված տելադրում է այն պատվիրանները, որ ես Մովսեսի տվեցի, հիշիր եւ նրա մասին խորհրդազիր, աջսախ չխոդորես եւ բայր քո կյանքումդ, եթե բայես, ինչպիսի խոստումներ պիտի ստանաս։ Նրա մասին բավական գեղեցիկ խորհրդածություն կա, դա էլ ուրիշ առիթով, եթե հարմար եղավ, տեսնվեցինք, գասեմ։ Այսքանով ես կպավարարվեմ իմ աղոթքը եւ մաղթանքը բարձրացնելով Աստծուն, որ իսկապես մեզանից յուրաքանչյուրը ինչ տարիքի որ լինում է, Աստծո խոսքին նկատմամբ շատ լուրջ մոտեցում ցուցաբերի։ Եվ իսկապես ամբողջական հոգիով բացվի Աստծո պատվիրանների առաջ, եւ այնպես ինչպես մեղուն երթում է, յուրաքանչյուր ծաղի վրա նստում է եւ հյութը քաշում է, չէ՞, ներծծում է այդ ավիշը, մենք էլ լինենք այդ մեղուների նման,
Եվ չցանցրանանք ամեն օր բացենք էջից էջ նախատասությունից նախությունից գլուխի գլուխ կրկից կրկ ցատկենք, թևածենք եւ ձզենք Աստվածային խոսքի ավիշը, որբեսի իրենից առնելով հաստատվենք, զորանանք, լցվենք, օրտնվենք, շնորհազարտվենք, բդղազարտվենք, արաքինազարտվենք եւ իր ցերքին մեջ ադակ անոտներ դառնանք, որբեսի արաքյալի նման մենք ալ համարձակությամբ ասենք, Տեր, իմ կյանքը քո ցերկերում է։ Ես քե ինքս քեզ եմ հանձնում որպես ադակ անոց, դու լցրու ինձ եւ ու դու իմ ցերկից սփռնաս առաջնորդիր եւ օգտագործիր ինձ քո բարքի համար եւ ամենասուրբ երրորդությանդ բանզասման եւ պարապանման համար, որդիալ լինեք հավիտյանս, ամեն։